Աշյա Խարավյանոսյան, տնտեսական համագործակցության խմբի առաքնորդները ներառյալ ԱՄՆ-ի, Ռուսաստանի, Չինաստանի նախագահները հերาวար անցկացված տեսահամաժողովում պատրաստակամություն են հայտնել կրկնապատկել ջանկերա COVID-19-ի համավարակի ճգնաժամը հաղթահարելու համար։ Չինաստանի նախագահ Սի Փինը համաժողովին ուղիղ կապով չի մասնակցել, ձայնագրված տեսաուերթով նախ հոստացել է վակտինայ 500 միլիոն չափաբաժին համադրել զարգացող երկրներին այս կազմակերպության արտաքին գործերի նախարարները անցած ամսին համաձայնել էին վերանայել սահմանային որոշ հարցեր կոവിഡ് դեմ վակտինայի եւ դրա հետ կապված բժշկական ապարագաների տեղափոխումներն առաքումները արագացնելու համար բայց նրանք հրաժարվել էին հանել մաքսա טורקերը Գերմանիայի արևմուտքում ջրհեղեղների հետևանքով զոհերի թիվը աճել է հասնելով 133-ի։ Ջրի մակարդակը հուլիսի 17-ի դերությամբ շարունակում է բարձր մնալ, բրկարարական boronogakan աշխատանքները շարունակվում են։ Գերմանիայի նախագահ Ֆրանկ Վալտեր Şainmeier-ը այսօր айցելելու է աղետից առավել դժութ շրջաններ։ Ջոդ Հադերները վնասներ են պատճառել նաեւ Բելգիա եւ Նիդերլանդների ռիհանի շրջանների։ Բելգիայում 20 մարտ է զոհվել։ Հայտիի նախագահի սպանությունը հնարավոր է պատվիրել է ղաղքին պաշտոնյաներից մեկը։ Հայտիի արդարադատության նախարարության կոռուպցիայի դեմ բաժնի ղաղքին աշխատակից Ժոզեֆ បադիոն։ Այս մասին հայտնել է Կոլումբիայի ոստիկանապետը։ Աստայտ Վարկացի Հայդի արդարադատության նախարարության նախկին աշխատակից បադիոն Կոլումբիացի երկու պաշտոնաթող զինվորականի պատվիրել էր սպանել նախագահին։ Ժոզեֆ បադիոյի գտնվելու վայրը հայտնի չէ։ Հայտիի նախկին նախագահ Ժովենել Մոեզի սպանությունից հետո հատուկ գործողությունների արդյունքում ձerbակալված զինված խմբի անդամները կոլումբիացի նախկին զինվորականներ են։ Հայտիի

Կանարյան կղզիներից նկարահանված այս кадրում մեկ վարկյանով երևում է միջազգային տիեզերանավը։ Երկագնդի շուրթ տիեզերանավը պատտվում է վարկյանում ավելի քան 7.5 կիլոմետր արագությամբ։ Երկրից այն նկատելի է դարձել երբ անցել է լուսնի դիմացով։ Reuters-ը մի քանի անգամ կրկնում այս կադրը, է այս кадրը, որտեղ հերոստադիտողը հաստնի տեսնել տիեզերանավի անցումը, որը ընդհանորեն մեկ վարկյան է տևում։